տվյալներ կունենում, թե թրենգեն սարքով է հայտնաբերվում, և իրապես թմրանյութեր թե չէ, մեկ էլ հաճախ են նման դեպքերի վերջերս երկու հրապարակում ենք արել 6 կիլոգրամ մետամֆետամինի մասին, որով նաև հետո շղթա էր բացահայտվել, այսինքն ով ում էր փոխանցում, ով էր վերջնական ստացողը, կոնկրետ 6 կիլոգրամ մետամֆետամին տեսակի թմրամիջոցը սկաների միջոցով էր բացահայտվել, այսինքն նկարը ցույց էր տվել դինամիկի մեջ կասկածելի իր զնութաներ ենթարկվել և հայտնաբերվել էր այդ խախտումը։ Երկրորդը, եթե չեմ սխալվում, Սուբոտեքս էր և քրեական ոստիկանության օպերատիվ ինֆորմացիայի իրացման արդյունքի, այսինքն համագործակցությունը ՆԳՆ-ի և Մաքսայինի միջև։ Այդ շղթան, որ ասում եք բացահայտել, ովքեր են, ինչ շղթա է, ինչ-որ հանցավոր խումբ է հատուկ կազմակերպած, հայեր են, թե այլ երկրի ներգրավված։ Տարբեր իրավիճակներ ա լինում, հետո արդեն քնչական գործողությունների արդյունքում մենք օպերատիվ աշխատանք ենք անում սկզբնական բացահայտման ու գործը փոխանցում ենք քնչականին, արդեն իրենք այդ բոլոր մնացած հանգամանքները պարզում են։ Ի վերջո բաց չդարձավ, ով էր մեր գրում փորձառուններ գրել հսկայածավալ կոկայինը։ Ինչի բաց չդարավ, այսինքն ներմուծվում էր բանան, բանանի արկղերի մեջ հայտնաբերվել էր այն, ինչ որ հայտնաբերվել էր, ասում են, որ ես չեմ։ Ես չեմ ասում, ով է ներգրել, դա արդեն քննությունը և քրեական վարույթը պետք է բացի։ Չի բոլորը ինձ է դու հարցով, ովը քրեական վարույթը իրականացնում է, ում վարույթը, այսինքն իրենք պետք է պարզաբանեն հանգամանքները, պարզաբանվի կամ չպարզաբանվի։ Պարոն Բադասյան, հետքը գրում է, որ հիմա իշխանությունները որոշել են հարկեն հարկերը, խոսքը մասնավորապես եկամտահարկի վերադարձի ժամանակ, երբ որ հիփոթեքով տուն են վերցնում և պետությունը այդ եկամտահարկը հետ է վերադարձնում, հիմա հետքը տեղեկություններ ունի, որ դա ևս ուզում եք հարկել, միջև քաղաքացին վերադարձնում։ Ես տեղյակ չեմ, գիտեմ, որ ֆինանսների նախարարություն դիմել են և ֆինանսների նախարարությունը արձագանքել է, այսինքն կարծում եմ դեռ ակտուալ չի, այսինքն հրապարակային։ Այդ հնարքում կա այնը հանդերձ։ Ես տեղեկացված չեմ։ Պարոն Բադասյան, քաղաքական սահմանից ինչ կա։ Հայ թուրքական Մարկարայի մասին, Մարկարայի կետը պատրաստ է սպասարկելու երրորդ երկրների քաղաքացիներին և դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց, արդեն վաղուց պատրաստ է։ Չեմ ասում երբ անիցա պատրաստ, երբ անիցա սպասարկելու։ Այ, ես չգիտեմ, որտեղ քաղաքական որոշում պետք է անել։ Պարոն Բադասյան, ես չեմ կարող ասել, որտեղ դա իմ գործառույթների մեջ չի, այսինքն չէ։ 1 միլիարդ դրամ տրամադրվեց Մաքսայքետը կառուցելու համար, իսկ Թուրքիայի կողմից որևէ քայլ չի արվել։ Դե կետը այսպես թե այնպես պետք է կառուցվեր, կառուցվել է, որովհետև եղել է նախնական պայմանավորվածություն, դրա շրջանակներում մենք աշխատել ենք կետը պատրաստի վիճակի ենք վերել, հիմա երբ որ քաղաքական որոշումը կլինի, պատրաստ կլինենք սարսարկելու։ Ներողություն, իրենց կողմից աշխատանքներ արվում են։ Չէ, ոչ, նման տեղեկություն չունեմ։ Միգուցե իրենց կետը օրինակ կարիք չունի լրացուցիչ աշխատանքների կամ ունի, չեմ կարող ասել։ Մի քանի ամիս առաջ քնչական կոմիտեներ կարծեմ հաղորդագրություն տարածեց, որ հարկայինի օպերները ձերբակալվել, քրեական վարույթը նախաձեռնվել կոռուպցիոն գործարքի շրջանակներում, դրանից ես հիշում եմ, որ դրանից ընդամենը օրեր առաջ հենց այդ նույն օպեր բաժնից տեսանյութ են տարածել, թե ինչ բացութապանցիկ են աշխատում, ինչքան արդյունավետ են աշխատում, դրանից հետո ձերբակալվեցին, նախ ուզում եմ իմանալ հիմնական ձերբակալվածներ կամ կալանավորվածներ այդ աշխատողները ինչ վիճակում են, երբ որ մենք ենք, չգիտեմ, որ գործի մասին է խոսքը, չեմ մտաբերում, դուք որ գործնեք ասում, չեմ բացառում, բայց դրանք իրար հակադրել պետք չի, մենք թափանցիկ գործելակերպ ենք որդեգրել և մեր վարչարության բոլոր արդյունքները իմիջիայլոնց հենց ձեր առաջին հերթին լրագրողների և հետաքնող լրագրողների համար հրապարակում ենք, մենք որտեղ ենք վարչարություն անում, ինչ արդյունքներ ենք արձանագրում, հիմա նաև հրապարակելու ենք կիսամյակի արդյունքներով համալիր ստուգման արդյունքները, այսինքն ևս մեկ կոմպոնենտ ենք ավելացնում այդ թափանցիկ աշխատելաոճին, բայց ես ասեմ, որ դեռ չենք նկատել, որ որևէ լրագրող կամ հետաքնող լրագրող օրինակ քննադատի պեկին ու ասի, ինչի եք դուք օրինակ այս սուբյեկտներում ստուգումներ իրականացնում, մյուս սուբյեկտներում չեք իրականացնում կամ վերլուծական նյութեր հրապարակի այդ մասով։ Ես կոչ եմ անում ավելի ակտիվ լինել, ինչ վերաբերում է ձեր բուն հարցին, մեր պայքարը կոռուպցիայի դեմ պեկում, դա այդ թվում նաև բարեվարկության ստուգումներ են, որոնցով մենք
բազմաթիվ աշխատակիցների մասով որոշումներ են կայացնում եւ ցույց է տալի փորձը, որ բավական արդյունավետ է, որտեղ հաճախ պարզապես տեսեք, ավարտեմ ձեր հարցին պատասխանեմ, որտեղ լինում են նաեւ օրինակ ձերբակալվող օրինակ հարկային տեսուչներ, որոնցով պարզվում է, որ մենք արդեն բարեվարկության ստուգումով այդ անձանց աշխատանքից ազատել ենք, ինչը վկայում է նրա մասին, որ մեր ընդհանցակարգերը աշխատում են։ Հիմա կոռուպցիա լինելու մասին եմ խոսում, թե չլինելու։ Արդյունավետ պայքարի մասին է խոսում կոռուպցիայի։ Կարո Բադասյան վերջերս նաև պեկը բացահայտել էր, ոնց որ անօրինական հեռախոսների քանակ էր ներգրվել Հայաստան, գիտեք ով էր ներգրողը, որովհետև տեղեկությունների համաձայն իշխանական պատգամավորը եւս փա է դրա մեջ։ Բան բանալին առաջի հարցը պատասխանեմ հարցին նոր, հա։ Բերում ինչ որ շարժումներ է ցանուն տեղյակ չեք։ Չէ, ասում եք տեղյակ եք, ասում եմ իհարկե տեղյակ են, որտեղ մենք ենք բացահայտել։ Այդ մարդը ունի անուն ազգանուն, որը հանրությանը ոչ մի բան չի ասի, անուն ազգանուն է։ Ես չեմ հիշում, մենք ուղարկել ենք քրեական վարորդը հիմա քնչական կոմիտեում։ Ինչ կան, որ ինքն իշխանական պատգամավորի հետ անցին իրար հետ վերում են այդ հեռախոսները։ Ես նման տեղեկություն չունեմ հանկարծ, եթե այդպես է, թող քննությունը արմիտարի։ Դուք լավ եք նախագահ եք։ Ես գնահատեմ, դա։ Ես կարծում եմ, որ ես չպետք է դա գնահատեմ, իսկ բացահայտումը արվել է քնչական կոմիտեում, գործը քննվում է։ Եթե մենք օրինակ կամ չունենայինք այդ բացահայտումը, ի՞նչ չենք անի, կամ կունեցել ենք բացահայտել։ Համ Բադասյան, տեսեք, հահարկատուներ են ահազանգում, ասում են, սիրում ենք մեր հայրենիքը, ուզում ենք շնացնենք պետությունը, բայց ասում է կառավարության նախագծերից մեկով, որում չզեկուցվող կարդում ենք, մեկը ինչ տեսնենք, Ռուստամ Բադասյանը 19 թվականին եղել է արտարադատության նախարար, ԴԱԿ-ից մի պաշտոնյայի տեղակալին, դեպի տեղակալին աշխատանքից ազատել է, հիմա էլ այդ մարդը դիմել է դատարան, մեր հարկատուների հաշվից 50-քանի միլիոն դրամ այդ մարդու պարապուրտի համար գումար են վճարել, ասում են այսպես ոնց կլինի, հիմա մենք այդ հարկատուների ինչ ասենք, կան ես ճիշտ ասած չհասկացա ինչ եք ասում։ Ապորինի ազատել եք, թեման ես եմ ասում։ Ազատել եք, աշ ներողություն շանակեմ, ապորինի ազատել եք ԴԱԿ-ը պետի տեղակալին, նա դեմ ա եղել դրան, վիճարկել ա ձեր որոշումը, դատարանում հաղթել է, դատարանը մեկ ամիս առաջ մոտավորապես պարտավորեցրեց Հայաստանի կառավարությանը վճարել այդ մարդու պարապետանը, որը 50 միլիոն դրամից ավել է։ Հիմա հարկատուն ներողություն եմ խնդրում այդ գործից տեղյակ չեմ, ծուրտվեք ուսումնասիրենք, մյուս անգամ որ հանդիպենք պարզաբանեմ, բայց վերականգնեք այդ գումարը պետք բյուջե։ Մենք շատ գումարներ ենք պետք բյուջե վերականգնում, դրա մասին չի խոսքը, բայց նշեմ, որ ես որքան որ հիշում եմ, կա հարկադիր կատարման ծառայության ղեկավարը տեղակալները, կա հստակ ընդհանցակարգ, որը կարգավորում է հանրային ծառայության մասին օրենքով, երբ որ ղեկավարը փոխվում է, մեկ ամսյա ժամկետ կա, որը նախատեսում է, որ կարող է նոր անձ նշանակվել, եւ դա ուղիղ օրենքի պահանջ է, մնացածը չգիտեմ, թույլ տվեք, չեմ կարող ասել, ես գործին որպես իրավաբան առանց ծանոթ լինելու չեմ կարող մեկնաբանել, թույլ տվեք ծանոթանամ, հաջորդ անգամ որ հանդիպենք այդ նույն հարցը տվեք։ Եթե այնպես դատարանն է վճռել, որ ձեր որոշումը խախտել է նրա աշխատանքային իրավունքը եւ նա պետությունը նրան 50 միլիոն դրամ, ես ծանոթ չեմ Նարեկ ջան գործին, ինչպես պարտադրական, դուք նաեւ այդ կոնտեքստում ծանոթանամ, անպայմանը ծանոթանամ, ես անգամ կպատասխանեմ, եթե ծանոթանամ, տեսնեք որ այնուհանդերձ դուք խախտել եք նրա աշխատանքային իրավունքը եւ հիմա հարկատուները ձեր որոշման պատճառով են այդ 50 միլիոն դրամը դուք կվերականգնեք այն պետական բյուջեը։ Այսինքն դուք կարծում եք, որ վարչական դատանը, երբ որ պետական մարմնի դեմ որոշում է կայացնում, այդ ամեն գործից հետո տվյալ ինչ որ աշխատակից, որ օրինակ ընդհանցակարգային խախտում արել, գումարը պետք է վերականգնի պետական բյուջե։ Պարոն Բադասյան, բանը խոշոր հարկատուների ցանկը հրապարակվեց, բարեբերաբար երամսյակում եք, ես տեսել որ նախորդ երամսյակին մոբայլ ցենտրները զարմանալի օրենք դարձել առ Հայաստանի ամենախոշոր հարկատուն, առաջացնելով Զանգեզուրի Պրոնզե մոլիբդենայինից եւ Գազպրոմ Արմենիայից, տեսանկամ ոսո վերականգնվեց ինելին դիրքերը, սա ոչ բացառում որ հեռախոսներ եւ բիզնեսը։ Ես կարծում եմ մենք մի անգամ հիմնարար պետք է հասկանանք ինչ ենք հրապարակում եւ այդտեղ որոշակի մեղավորություն ունենք, որտեղ մենք պետք է մեթոդաբանություն առաջարկենք, որ այդպիսի տարօրինակ իրավիճակներ չլինեն։ Այդտեղ վերջի հրապարակումը, որ արել ենք լրագրողների համար, առանձին նախադասություն կա, որ եթե կասկածներ են առաջանում կամ ձեր համար տարօրինակ պատկեր է, դիմեք Պեկին, մենք պարզաբանենք։ Մասնավորապես կոնկրետ մոբայլ ցենտրը հայտնվել էր ցուցակում առաջին երամսյակում, որովհետև ավելացված արժեքի հարկով մուտքեր ունի, բայց ԱԱՀ-ն պետական բյուջեից վերադարձվող կամ հաշվածվող հարկատեսակի, այսինքն իրենք ներմուծում անում են, ԱԱՀ-ն վճարում են, հետո երբ որ վաճառում են
մեկ այլ սուբյեկտի, որը արտահանումն է անում, ըստ էության ստացվում է, որ դուք մի սուբյեկտի վիճակագրությունն եք տեսնում, բայց ամբողջ շղթան տեսնելու դեպքում ինքը այդ ցուցակում բնականաբար չէ հարաբերակցի, եթե ձեր մեղքն է, որ պետք է ավելի պարզ ներկայացնեք։ Մեր մեղքն է այնքանով, որ այն մեթոդաբանությունը, որով մենք հարաբերակում ենք, չենք փոփոխում, բայց այդ փոփոխելն է ամեն անգամ մեկը այդպիսի տարանկալումներ լինելու։ Դրա համար վերջի ցուցակը առաջի կիսամյակի, որ հարաբերակել ենք, նաև այդտեղ հատուկ նախադասություն կա, որ եթե այդպիսի իրավիճակներ են լինում, դիմեք մենք պատասխան։ Իսկ մոբայլ ցենտրը ամեն դեպքում խոշոր հարկատու համարվել է չի հաշվի։ Այ Հայաստանում է թե ինքը արտահանում է նաև վերում է, այդ տրանզիտը դարձել Հայաստանը, դրա համար է այդպես մեծ ֆուտ կերապավում։ Ինքը ունի թե ներմուծումներ, եթե չեմ սխալվում, Հայաստանի շուկայի համար թե ունի վերահանում։ Նորմալ է, բայց հայատատեսության առնվերջում ասում թե ինչի է մոբայլ ցենտրը կարողանում է ավելանալ, բայց նորմալ է, որ հեռախոսների բիզնեսը, այսինքն առաջացնում խոշոր այլ հարկատներ կամ համահավասար։ Ինքը հենց դա եմ ասում, որ չի կարելի իրան օրինակ ձեր նշած ԶՊՄԿ-ի հետ համատել, որովհետև ինքը բացարձակ համադրելի չի վճարած հարկերով հանքերի, այլ արտադրությամբ զբաղվող ընկերությունների, որոնք տեղ են գտնում։ Ուղղակի քանի որ իր մեջ իր մոտ մեծ դերակատարում ունի ավելացված արժեքի հարկը, որը վճարվում է սահմանին, դրա համար ինքը հայտնվել է այդտեղ։ Պարոն Բադասյան, եւ ռուս սահմանապահները հանվեցին զվարթնոց օտանավականից դուք որպես քաղաքական թիմի անդամ, սա ինչպես է մեկնաբանում։ Ոչ մեկ երբ չեմ մեկնաբանում, բոլոր մեկնաբանությունները տրվել են, չի լրացել։ Ոչ մեկնաբանվել է, եթե չեմ սխալվում, հարցը անթոփ միջի վարչապետը մեկնաբանել է, հարցը տրվել է մեկնաբանության դերակատարում։ Ես քաղաքական բնույթի հարցեր, որոնք պետական եկամուտների կոմիտեի դիրույթում չեմ մեկնաբանում։ Ոչ հեռու չեմ բան, շնորհակալություն։